Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, ես ձեզ վերստին դիմում եմ այսպես, որովհետև հատկապես այս դժվարին օրերին շատ կարևոր է պահպանել մեր ազգային հպարտությունը եւ մեր ազգային արժանապատվությունը, որովհետև հպարտությունն ու արժանապատվությունը շատ հեշտ է պահպանել, երբ այն հարվածի տակ չէ, երբ նրան ոչինչ չի սպառնում, բայց առավել կարևոր է այն պահպանել, երբ արժանապատվությունը եւ հպարտությունը, երբ նրանք հայտնվել են բազմաթիվ հարվածների ներքո։ Հատկապես վերջին օրերին մենք տեսնում ենք, որ ներհայաստանյան հանրայդ խմբեր, ընդ որում արտաքին ուժերին համընթաց, ընդ որում արտաքին ուժերին համընթաց նրանք գործում են բավականին երկար ժամանակ, ձեզ հայտնի արտաքին ուժերի մասին է խոսքը, մեր ազգային հպարտության ու արժանապատվության խոցերը բորբոքելը դարձրել են իրենց հիմնական անելիքը։ Երեք օրինակ ոմանք բառիս բուն իմաստով խրախճանք, կրկնում եմ, խրախճանք էին նախաձեռնել այն ստահոդ լուրերի ֆոնին, թե Հայաստանի կառավարությունը Գեղարքունիքի մարզից տարածքներ է զիջել Ադրբեջանի։ Նման պահվածքը գուցեև ունենա 1001 բացատրություն։ Նման պահվածքի քննադատությունը գուցե թե ունենա 1001 հակադարձում։ Ոմանք գուցե ալիքի մեջ ընկնելով ոչ մի, այսպես ասած, չարամիտ բան նկատի չեն ունեցել։ Բայց այս ամենի տակից խորքից մենք պետք է դուրս բերենք այդ խրախճանքը նախաձեռնողների հիմնական նպատակը։ Հայաստանում եւ նրանց դուրս կան մարդիկ ու խմբեր, ովքեր փորձում են անիշխանության տպավորություն ստեղծել։ Տպավորություն ստեղծել, թե Հայաստանում անիշխանություն է, ովքեր փորձում են քաոս սերմանել մեր երկրում, նրանք ուզում են ուղղակի պատերազմը տեղափոխել Հայաստանից ներս։ Ավտոմատների ու հանցավոր խմբերի գործադրմամբ երկիրը դնել ազատ անկման վիճակում, որպես փրկիչ իրենց վերադարձը ապահովելու համար։ Ուզում եմ հստակ եւ աներկբա ասել. մենք սա թույլ չենք տալու։ Ոչ թե նրա համար, որ իշխանությունից կառչած ենք, այլ որովհետև դա չի ուզում ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, ում հպարտությունը այո խոցված է, բայց ոչ ոչնչացված, ում արժանապատվությունը այո վիրավորված է, բայց ոչ մահացած։ Սիրելի հայրենակիցներ, հիմա ուզում եմ մանրամասն նկարագրել, թե ինչ է տեղի ունենում Արցախում եւ նրա շուրջ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության եւ նրա ստորագրման հանգամանքների մասին արդեն խոսել եմ։ Չեմ ուզում կրկնել նախկինում ասվածը, բայց պիտի վերահաստատեմ համոզմունքս, որ այն իրավիճակում, որում ստորագրվել է փաստաթուղթը, այլ տարբերակ պարզապես չկար, որովհետև ցանկացած այլ տարբերակ լինելու էր շատ ավելի վատը։ Այլ խնդիր է, թե մենք ինչու հասանք նման կետի, ինչպես հասանք, ինչ հանգամանքներում եւ ժամկետում հասանք, որտեղից մեկնարկեց այդ կետը, ինչ զարգացում ստացավ, ինչ հանգրվաններ ունեցավ։ Սրանք հարցեր են, որ անպայման պիտի պատասխան ստանան։ Եվ ես ամենաշահագրգիռն եմ, որ այս պատասխանները ստացվեն։ Բայց դա մանրամասն եւ տևական աշխատանք է, իսկ այսօր մենք ունենք հրատապ եւ անհետաձգելի հարցեր։ Նկատի ունեմ այդ հարցերի պատասխանները դեռ կուսումնասիրվեն, կգտնվեն, բայց այսօր մենք ունենք հրատապ հարցեր, իսկ այդ հարցերից կարևորագույնը Հայաստանի շուրջ եւ Հայաստանի ներսում անվտանգություն եւ կայունություն ապահովելն է, եւ դրա համար անհրաժեշտ քայլերից մեկը, որքան էլ դա հաճելի չի հնչում, նոյեմբերի 9-ի համաձայնությունները իրագործելն է։
Նոյեմբերի 9-ի հայտարարությունը դատապետել է իրենց քաղաքական գործունեության հիմքում դրած ուժերից շատերը չեն ասում, առաջարկում են արդյոք հրաժարվել դրանից։ Այնտեղ տեղ գտած պայմանավորվածություններից։ Եթե այո, ինչ սցենար են նկարագրում դրանից հետո եւ ինչ հետևանքների կբերի այդ սցենարը։ Շարունակելով միտքս ուզում եմ ընդգծել, որ այն ինչ տեղի է ունենում այս օրերին նոյեմբերի 9-ի համաձայնագրի հայտարարության իրագործման գործընթաց է։ Իսկ այդ գործընթացը խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Ենթադրում են նաեւ այդ թվում, որ Գեղարքունիքի մարզում մասնավորապես Հայաստանի զինված ուժերը պետք է տեղակայվեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանին, այն սահմանին, որը մեզ հայտնի է խորհրդային Հայաստանի սահմանի տեսքով։ Ես հիմա խոսում եմ կոնկրետ Քարվաճառի հատվածում։ Ընդ որում այդ սահմանը որոշվում է ոչ թե աչքաչափով, այլ GPS կոորդինատներով։ Եվ ինչպես պարզաբանվել է, Սոտքի հանքավայրը կիսով չափ գտնվել է խորհրդային Հայաստանում, կիսով չափ խորհրդային Ադրբեջանի տարածքում։ Ընդհանրապես սահմանազատումը բավականին բարդ գործընթաց է եւ ուզենք չուզենք պետք է տեղի ունենա ոչ միայն ռուս խաղաղապահների, այլև Ադրբեջանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Եվ ամեն անգամ այս աշխատանքի շուրջ հանրության շրջանում խոճապ առաջացնելը, ապա տեղեկատվություն եւ քաոսի զգացում տարածելը արվում է մի նպատակով։ Նրանք ուզում են, կրկնում եմ, պատերազմը տեղափոխել Հայաստան, որովհետեւ սովոր են արյունով իշխանության գալ եւ արյունով իշխանություն պահել։ Բայց կրկնում եմ, մենք սա թույլ չենք տալու, ժողովուրդը սա չի թույլ տալու եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի իրավապահ մարմինները լիարժեք տիրապետում են իրավիճակի եւ նաեւ իրավապահ մարմինները սա թույլ չեն տալու։ Եվ ուզում եմ նաեւ իրավապահ մարմինների աշխատողներին շնորհակալություն հայտնել այս ընթացքում իրենց կատարած աշխատանքի համար, խոսքը ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, պետական պահպանության ծառայության, քննչական մարմինների, դատախազության աշխատակիցների մասին է։ Բայց վերադառնալով թեմային, ուզում եմ, որ համոզված լինենք, որ մենք գործադրում ենք բոլոր անհրաժեշտ ջանքերը այս դժվարին իրավիճակում Հայաստանի եւ Արցախի շահերը պաշտպանելու համար եւ իմիջիայլոց քաոսի տեսլականը տարածվում է նաեւ այս նպատակով, որպեսզի կառավարությունը հնարավորություն չունենա առավելագույն ջանքեր կենտրոնացնել բազմաթիվ օրախնդիր հարցեր լուծելու համար եւ այս ամենով նպատակ է դրվում անջրպետ ստեղծել կառավարության եւ ժողովրդի միջև, որը մինչև օրս ի դեպ նրանց չի հաջողվել անել։ Ժողովուրդը այո հարցեր ունի, ժողովուրդը այո երբեմն դառնացած է եւ զայրացած, երբեմն հիասթափված ու երբեմն հուսալքված, բայց այդ ամենի միջից ես տեսնում եմ ժողովրդի վստահությունը եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ վստահության համար։ Այս օրերին շատ է խոսվում այն մասին, թե ժողովուրդը կորցրել է վստահությունը պաշտոնական լրատվության նկատմամբ եւ որպես հիմնավորում բերվում է, թե իբր պատերազմի ընթացքում կառավարությունը եւ ես սխալ տեղեկություններ ենք փոխանցել հանրությանը։ Իրականությունը սակայն բոլորովին այլ է։ Պատերազմի մեկնարկին եւ հնդած տեղի ունեցած իմ բոլոր ելույթներում ես պատերազմի մասին գործնականորում ասել եմ ամեն ինչ, ասել եմ մի փոքր այլ, պատերազմին հատուկ եղանակներով եւ ձևերով, ասել եմ այնպես, որ ասվածը հակառակորդին չտա այնքան տեղեկատվություն, որը կարող է անթույլատրելի լինել եւ սպառնալիք դառնալ մեր անվտանգության համար, կամ ընդհանրապես պաշտոնական մարմինների կողմից։ Միթե չի ասվել, որ մարտեր են ընթանում Հադրութի մերձակայքում։ Միթե չի ասվել, որ մարտեր են ընթանում Մարտունի մերձակայքում։ Միթե չի ասվել, որ մարտեր են ընթանում Շուշի եւ Քարինտակի մերձակայքում։ Միթե չի ասվել, որ փակ է Լաչին Ստեփանակերտ ավտոճանապարհը։ Միթե չի ասվել Սյունիքի ինքնապաշտպանության խմբեր ձևավորելու մասին։ Ինչ էր նշանակում այդ ամենը։
կամ ուրիշ էլ ինչպես պետք է ասվեր աղիողորմ ճիչերով, փախչել փրկվելու կոչերով, խուճապ տարածելով։ Այո, ասվել է նաև մեր բանակի ու զինվորների, սպաների ու գեներալների հերոսությունների մասին։ Իսկ միթե դա սուտ է։ Պատերազմական գործողությունները ընթացել են Սոտքից մինչև Հորադիս։ Հույս ունեմ պատկերացնում եք այդ ողջ ծրագիծը։ Սոտքից մինչև Հաթերք հատվածում չնայած պատերազմի առաջին օրերին դիրքեր էին կորսվել, բայց հնդածս այդ դիրքերը ետ են վերցվել եւ մինչև պատերազմի վերջին օրը այդ հատվածում առաջնագիծը լիարժեք կանգուն էր։ Եղնիկների հատվածում մինչև պատերազմի վերջին օրը հակառակորդը ըստ էության ոչ մի էական հաջողություն չի ունեցել։ 6-րդ պաշտպանական շրջանում չնայած Թալիշի կորստի մինչև վերջին օրը Մատաղիսի հատվածով բնագծերը պահվել են։ 5-րդ, 4-րդ, 3-րդ պաշտպանական շրջանները մինչև վերջին օրը ըստ էության պահել են առաջնագիծը։ Երկրորդ պաշտպանական շրջանը մինչև վերջ պահել է առաջնագիծը եւ վերախմբավորվել է հրամանով ռազմական իրադրությունից ելնելով։ Նույնը կարելի է ասել առաջին պաշտպանական շրջանի մասին։ Բայց այնտեղ այս իրավիճակը պահած զինվորները, սպաները, գեներալները ինչ են, եթե ոչ հերոսներ։ Բայց նրանց արածը ինչ է, եթե ոչ հաղթական, կանգուն իրավիճակ։ Այս մարդիկ հերոսական կռիվ են տվել։ Այդ մարդիկ հերոս են, այո։ Նաև նրանց կյանքերը փրկելու, նրանց շրջափակվելը թույլ չտալու համար եմ գնացել նոյեմբերի 9-ի որոշմամբ։ Որտեղ այս մարդիկ անմնացորդ նվիրումով ու հերոսաբար ծառայել են հայրենիքին։ Գնացել են աննկարագրելի զոհողությունների հանուն հայրենիքի։ Եվ այդ մինչև 35,000 զինվորի, սպայի, գեներալի կյանքը փրկելը նրանց նվիրումին եւ զոհողություններին զոհողությունով պատասխանելը այո նաև հայրենիքի պարտքներ։ Հերոսական կռիվ են տվել նաև 9-րդ պաշտպանական շրջանի հատվածում մարտնչած մեր բազմաթիվ զինվորներ, հազարավոր սպաներ, գեներալներ։ Բայց ցավոք 9-րդ պաշտպանական շրջանը ճեղքվեց, հանգեցնելով աղետի։ Եվ այն գեներալը, ով իր ապօրինի միջամտություններով առնվազն կիսում է պատասխանատվություն այդ ձախողման համար, հիմա ասուլիսներ է տալիս, չակերտավոր բացահայտումներ անում, մոռանալով հիշեցնել, որ իր ժամանակներում 42 միլիոն դոլար մսխելու փաստի առիթով, ամպիտան զենք գնելու փաստի առիթով, քրեական գործ է հարուցված ազգային անվտանգության ծառայությունում առնվազն մի դրվագով, մյուս դրվագով հետաքննություն է ընթանում։ Իմ տիկնոջն է թիրախ դարձնում, մոռանալով հարց տալ։ Իսկ հրթիռակոծող քաղաքում, որի բնակչության 70%-ը լքել է իր բնակչության վայրը, ինչ գործ ուներ վարչապետի ընտանիքի անդամը։ Այսինքն Բադեն-Բադենի սանատորիա էր հրթիռակոծվող Ստեփանակերտը, որ ընտեղ գտնվելը փորձ է արվում ներկայացնել որպես իշխանության ցոփության մի աննկարագրելի օրինակ։ Ռմբապաստարաններում մնացած բնակիչներին հաց ու ջուր անձամբ հասցնել հանցագործություններ չէ իմացել։ Վարչապետի ընտանիքի անդամի մեկանգամյա այցը, վարչապետի հանձնարարության, պաշտպանության բանակի հրամանատարական կետ, պաշտպանության բանակին բարոյական աջակցություն, զորակցություն հայտնելու նպատակով այն պայմաններում, երբ այդ բանակը անընդհատ լուր է ստանում, թե մարդիկ թիկունքում լքում են բնակավայրերը։ Այս պայմաններում վարչապետի ընտանիքի անդամին ուղարկելը, որ տեսնեն մարդիկ, որ վարչապետի ընտանիքի անդամն է գտնվում Ստեփանակերտում, քաղաքական շահարկման առարկա դարձնելը ինչ գործելակերպ է։
Եվ ոմանք ստենա փանակերտից ետ են կանչվել խուճապ տարածելու եւ աղետի բերած ապօրինի միջամտությունների պատճառով եւ այս հարցերը ըստ կարգի դեռ կպարզաբանվեն։ Բայց սա չէ ասելիքից բուն իմաստը։ Ասելիքից բուն իմաստն այն է, որ պատերազմի ողջ ընթացքում ճշմարտությունը ասվել է ժողովրդին։ Ասվել է պատերազմին հատուկ կանոններով։ Ասվել է հավատով ու նպատակով։ Ամեն րոպե բեկել եւ փոխել իրավիճակը, իսկ դրա համար պետք է փայփայել մարտական ոգին։ Եվ նույնիսկ պարտությունների մասին հայտարարել այնպես, որ դա չկոտրի կռիվ տվող զինվորին, այն զինվորին, որոնց մասին ես ասում եմ, ովքեր մինչև վերջին պահը անառիկ են պահել իրենց դիրքը, իրենց գիծը։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն։ Անցյալի մասին խոսելը կարևոր է եւ մենք դեռ առիթներ կունենանք դա անելու։ Բայց այսօր շատ ավելի կարևոր է խոսել այսօրվա եւ ապագայի մասին։ Այսօրվա ու ապագայի խնդիրների ու նպատակների մասին։ Այսօր կարևոր նպատակ է ձեռք բերված խաղաղությունը պահպանելը, այն տևական դարձնելը եւ եթե հաջողվի այն մշտական դարձնել, շատ ավելի լավ։ Այսօր կարևոր նպատակ է Հայաստանի եւ Արցախի շուրջ կայունությունը եւ անվտանգությունը ապահովելը, Արցախի անվտանգությունը ապահովելը, Լաչինի միջանցքի անխափան եւ անվտանգ գործունեությունը ապահովելը, արցախցիների վերադարձի պայմաններն ապահովելը, Արցախն ու Հայաստանը դուժած շրջանները վերականգնելը։ Իսկ սրա համար անհրաժեշտ է, կրկնում եմ, անհրաժեշտ է կյանքի կոչել նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները։ Այդ պայմանավորվածությունների մեջ է մտնում նաև գերիների ու զոհվածների մարմինների փոխանակումը։ Այդ պայմանավորվածություններից է բխում նաև անհետ կորածների փնտրտուքի ակտիվացումը, որը չափազանց կարևոր հարց է բոլորիս համար, եւ այստեղ ամեն ժամը, ամեն րոպեն կարող է լինել ճակատագրական։ Ես այս օրերին անհետ կորածների երևարված մեր զինվորների հարյուրավոր հարազատների հետ եմ հանդիպել, լսել նրանց բոլոր պահանջներն ու բողոքները։ Նրանք ճիշտ են եւ մենք պետք է արագ գործենք, բայց կրկնում եմ, ցավոք, դժբախտաբար, դա կախված է ոչ միայն մեզանից։ Դա կախված է ոչ միայն մեզանից։ Այո, նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների մեջ կան նրբություններ, որոնք խնդրահարույց հարցեր են պարունակում։ Բայց այդ բոլոր հարցերի շուրջ հիմա ակտիվ դիվանագիտական աշխատանք է տեղի ունենում եւ մենք անպայմանորեն կգտնենք լուծումներ։ Բայց նաեւ այդ պայմանավորվածությունների մեջ է մտնում տրանսպորտային կոմունիկացիաների վերաբացումը տարածաշրջանի։ Խնդիր, որի լուծումը կփոխի ոչ միայն տարածաշրջանի, այլև Հայաստանի կերպարը։ Սիրելի ժողովուրդ, մի տրվեք վախի եւ խուճապի։ Թույլ մի տվեք, որ մեր խոցված հպարտությունը եւ վիրավորված արժանապատվությունը ոտնատակ անեն։ Մին տրվեք անապագայության քարոզի։ Այո, հավատացեք միայն ու միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Ամեն օր նրանք ձեզ խաբում են։ Ճշմարտությունը որքան էլ դառը լինի, մենք երբեք ձեզնից չենք թաքցրել։ Այո, պատերազմի ժամանակ ճշմարտությունը ասվել է պատերազմի կանոններով։ Վերանայեք առաջին օրվանից ասվածը եւ կտեսնեք, որ ամբողջ ճշմարտությունը մատուցվել է։ Ամբողջ ճշմարտությունը ասվել է։ Պատերազմի կանոններով, բայց ուշադիր ընթերցողը եւ ուշադիր ունկնդիրը ամեն ինչ կարող էր կարդալ այնտեղ։ Ճշմարտությունն ասելվել է իդեպ նաեւ խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերի հետ իմ հանդիպումների ժամանակ։ Եվ ես այդ հանդիպումներին հստակ ասել եմ, որ իրենց հրավիրել եմ
ամեն ինչ պատմելու համար, որովհետև այդ ամենը, ինչ որ իրենց են պատմել, հրապարակային հնարավոր չէ ասել պատերազմական իրավիճակի պատճառով, բայց նաև չեմ ուզում ստացվի, թե թաքցնում ենք ճշմարտությունը։ Եվ ի դեպ, այն ուժերը, որ պատերազմի առաջին օրից ասում էին, որ ամեն ինչ, բոլոր հնարավոր միջոցներով, ամեն գնով պետք է կանգնեցնել, այստեղից դուրս գալուց հետո ուրիշ պրոցեսներ էին նախաձեռնում, ասում էին, որ այո, թող ամեն գնով կանգնեցնեն, հետո մենք դա կտեսնենք ոնց կօգտագործենք մեր քաղաքական նպատակների համար։ Եվ նրանք այսօր շատ վատ են զգում եւ զարմացած են, որ դա չի ստացվում իրենց մոտ։ Բայց այնուամենայնիվ մեր այսօրվա հիմնական խնդիրը ապագայի կառուցումն է։ Բայց դրանից առաջ նախ մենք պետք է վերադարձնենք մեր զոհերի մարմինները։ Մեր հարգանքի տուրքը մատուցենք նրանց։ Վերադարձնենք մեր գերիներին։ Պիտի հայտնաբերենք այն տղաներին, ովքեր հնարավոր է պատասպարված են ռազմական գործողությունների գոտում որևէ տեղ։ Պիտի ապահովենք Լաչինի միջանցքի անխափան գործունեությունը։ Պիտի ապահովենք արցախցիների վերադարձը։ Պիտի լուծենք սահմանային ամենահարատապ եւ կնճռոտ հարցերը, որոնց շուրջ հնարավոր է նորանոր աղմուկներ բարձրանանք։ Բայց մենք պիտի անցնենք այդ ճանապարհը։ Ամեն ինչի մասին մենք ձեզ մանրամասն կտեղեկացնենք, այնքան որքան հնարավոր կլինի առանց մեր շահերը, նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերը վնասելու։ Բայց մի բանում վստահ եղեք։ Մենք ձեզ հետ եւ ձեր առաջ ազնիվ ենք լիովին։ Դա չի նշանակում, որ մենք անթերի ենք։ Սա չի նշանակում, որ մենք ճիշտ ենք ամեն ինչի մեջ։ Սա չի նշանակում, որ մենք չենք սխալվելու։ Բայց մենք ամեն ինչի մեջ ձեզ հետ եւ ձեր առաջ ազնիվ ենք լիովին։ Ու մենք կհաղթահարենք այս փորձությունը, միասին կհաղթահարենք։ Իմ խոնարհումը մեր բոլոր նահատակների ու նրանց ընտանիքների անդամների առաջ։ Իմ խոնարհումը Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների առաջ, Արցախի հպարտ քաղաքացիների առաջ, Սփյուռքի հպարտ հայության առաջ։ Մեր հպարտությունը այո խոցված է, բայց ոչ ոչնչացված։ Մեր արժանապատվությունը այո վիրավորված է, բայց ոչ մահացած։ Կեցե հայ ժողովուրդ։